Ողջույն։ Այսօր ձեզ ենք ներկայացնում մի թվային գործիք, որը նախատեսված է պրեզենտացիաներն ավելի արագ ու հեշտ ստեղծելու համար։ Այստեղ օգտագործվում է արհեստական ինտելեկտը, թույլ տալով օգտվողներին ավելի արագ ու ավելի գեղեցիկ պրեզենտացիաներ ստեղծել։ Կարող եք նաև ներբեռնել պրեզենտացիան, որպեսզի հետագայում այն պատրաստի վիճակում մնա կայքում եւ չջնջվի։ Գաման բազմաֆունկցիոնալ հարթակ է, որը միավորում է տվյալների վերլուծության, հաղորդակցման եւ թիմային աշխատանքի գործիքները մեկ ինտուիտիվ միջավայրում։ Այն ստեղծվել է նպատակ ունենալով բարելավել ձեր թիմի աշխատանքի արդյունավետությունն ու բարձրությունը։ Գամայում դուք կարող եք հեշտությամբ ներմուծել, կազմակերպել եւ վերանայել ձեր տվյալները օգտագործելով ինտուիտիվ եւ հարմար ինտերֆեյս։ Գաման առաջարկում է առաջադեմ վերլուծական գործիքներ, որոնք կօգնեն ձեզ արագ եւ ճշգրիտ հասկանալ տվյալների նրբությունները։ Գաման թույլ է տալիս հեշտությամբ ներմուծել տվյալները Excel-ից, Google Sheets-ից կամ այլ հարթակներից։ Տվյալները մուտքագրելուց հետո դուք կարող եք դրանք դասակարգել, ֆիլտրել եւ խմբավորել ըստ ձեր պահանջների։ Գամայում թիմի անդամները կարող են միաժամանակ աշխատել տվյալների եւ հաշվետվությունների վրա, միաժամանակ տեսնելով կատարած փոփոխությունները։ Գաման ապահովում է հաղորդակցման գործիքներ, որոնք թույլ են տալիս թիմին արագ կիսվել գաղափարներով, մեկնաբանություններով եւ թարմացումներով, առանց ծրագրից դուրս գալու։ Գաման առաջարկում է առաջադեմ գրաֆիկական գործիքներ, ներառել քարտեզներ, որոնք օգնեն ձեզ տեսանելի դարձնել ձեր տվյալները։ Դե ինչ, հետևեք մեր էջին, հավանեք մեր հոլովակները, որպեսզի բաց չթողնեք հետագա ավելի նոր եւ ավելի ինֆորմատիվ նյութերը։ Սիրով, Armenian YouTubers Team։